Ֆորտունա եթերում կիրակնորյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօրվա գլխավոր լուրը, այսօր Լոռոցին ու Հայը վերջին հրաժեշտ են տվել հայ մեծանուն բանաստեղծ Հրաչ Հասարուխանին։ Արվեստի վաստակավոր Գորչի հուղարկավորության արարողությանը ներկա են եղել պաշտոնատար անձինք, գրչակիցներ ու հարյուրավոր մարդիկ, ինչպես Լոռու մարզից, այնպես էլ հանրապետության այլ քաղաքներից։ Անի Հարությունյանն է պատմում։ Վանաձորի Աբելյանի անվան թատրոնում վերջին հրաժեշտը տվեցին թարգմանիչ բանաստեղծ Հրաչ Հասարուխանին։ Թատրոնը մարդաշատ էր, ընկերներ, հարազատներ, գրչակից ընկերներ եւ պարզապես նրա արվեստի սիրահարներ։ Բանաստեղծական աշխարհի մշակն ու արքան, մարդ ով գիտեր բարի արժեքը, զարմանալի ինքնատիպ, տաղանդավոր եւ միևնույն ժամանակ համեստ։ Հրաչ Հասարուխանի պոեզիայի պատկերները, երանգներն ու մտքի թրիչքը չնկատել ու չգնահատել չի լինի։ Հրաչ Հասարուխանը ճիշտ ճանապարհի ուղևոր էր, ճիշտ ճանապարհի բանաստեղծ էր, եւ այսօր կորուստի հետ մեկտեղ կորուստի համար սկում ենք, ցավում ենք, բայց նաեւ ներքին մի հպարտություն է պարուրում մարդու, երբ տեսնում ես, որ նրա հիշատակը ահա այսքան ամբողջ քաղաքով մեկ, ամբողջ ժողովրդով մեկ հարգում են։ Բարի հիշատակ, սիրելի Հրաչ։ Այն հարգանքն ու ակնածանքը, որ ինքը ուներ բարի նկատմամբ, հիմա այդ բարերը այսօրվանից եւ հավերժության մեջ վերադարձնելու են իրեն արժանին։ Մենք կորցրինք մեր լավ ընկերոջը, հրաշալի մարդու, մենք կորցրինք մեր գրողական ընտանիքի նահապետներից, եւ միակ մխիթարությունը, որ նրա բանաստեղծությունները մեզ հետ կապրեն եւ մեզնից հետո կապրեն։ Լոռոցի Հրաչ Հասարուխանը գրում էր յուրաքանչյուրի եւ ամենքի ցավի մասին, այնպես ասես իրենն էր այդ ցավը։ Լոռոցին եւ Հայը դեռ երկար պիտի խոնարհվի նրա հիշատակի առջեւ։ Բանաստեղծ ու կոչումներ եւ պարգեւներ պետք չէին։ Նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար, սակայն քիչ չեն նաեւ գնահատականները։ Հրաչ Հասարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգեւատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամ էր, արժանացել է Լոռվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Մենք գործեցինք որպես ոչ միայն որպես բանաստեղծ, որպես լավ ընկեր, որպես արվեստի վաստակավոր գործիչ։ Մեր հայ ազգային գրականությունը մեծ կորուստ գրեց, կարծում եմ Հրաչ Հասարուխանը ստեղծեց ոչ միայն ազգային, նաև համամարդկային արժեքներ։ Ամենակարևորը այն պոետներից է, ով թողեց ճշմարիտ մնայուն արժեքներ։ Այդքան ազդեցիկ քրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ, բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Եվ որքան էլ հավերժ է Հրաչ Հասարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը. որքան բան չգրեց քրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Աչքերս բներ են ցավերի, լուսինը կարմիր է բարձրանում, երազս օրորվող նավերից ընկնում է ու ցավից կարծրանում։ Երեք դու ավելին ուզեցիր, չունեի, տխուր էր թերևս, երազում մազերս խուզեցին, հոգնած են, հոգնած են թևերս։ Գնացիր, ձանձրույթի վտարից մի թռչուն վանդակում մեռել էր, մի կին էր մահացել վթարից, ու հիմա երկուսն էլ բառեր են։ Կանաչ է ծառերի արյունը, էլ երբեք մենք իրար չենք շոյի, ափսոս է, ափսոս է գարունը, զռում է իշուկը սանչոյի։ Մենք հուդա թե Հիսուս ենք եղել ստվերում տիրամոր արգանդի, լճապին լույսեր կան ու եղեք, ժանգոտ է օրերի գերանդին։ Տխուր է թերևս ու ծանր առաջին ու վերջին նվերը, ընդունիր կարոտիս վախճանը, հոգնած են թևերս։ Անի Հարությունյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հիմա սահմանային լարվածության ու այն մասին, թե ինչպես Լոռոցին հերթական անգամ համախմբվեց մեկ ընդհանուր գաղափարի շուրջ։
Ապրիլի սկզբից սկսած Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում Ադրբեջանը նախադեպ լայնածավալ մարտական գործողություններ էր սկսել։ Հաշվի առնելով այդ լարվածությունը, հանրապետության բոլոր մարզերի բնակիչները պատրաստակամություն հայտնեցին առաջին անհրաժեշտության պարագաներ հավաքագրել և ուղարկել Արցախ։ Լոռ մարզում ստեղծվեց Լոռի Արցախ մարզային հանձնախումբը, որի միջոցով մարզի բոլոր համայնքներում հավաքագրված օգնությունը կենտրոնացվում է մեկ վայրում և փոխադրվում Ղարաբաղ։ Մինչ հանձնախմբի ստեղծվելը մարզ կենտրոնում ակտիվ երիտասարդների նախաձեռնությամբ Վանաձորի հայքի հրապարակում, Արցախ բուրակում և վանաձորցիները և հարակից գյուղերի բնակիչները ակտիվորեն մասնակցում էին հավաքին իրենց հնարավորությունների սահմանում հագուստ հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն, պարզացված սննդամթերք, խացրավենիք և այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։ Սահմանապահ զինվորների համար սննդամթերք է հավաքել նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզի մասնաճյուղը։ Իսկ ահա Լոռի Արցախ հանձնախմբի շրջանակներում Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճ, Լոռու մարզի տարածաշրջանի բոլոր խոշոր համայնքներից անհրաժեշտ պարագաներ և սննդամթերք բերվեց։ Նախաձեռնությունը իրականացվում է Լոռու մարզպետարանի և Գուգարաս թեմի վերահսկողությամբ։ Միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանը իրազեկելու համար։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր զինվորը ոչինչի կարիք, մեր եղբայրները ոչինչի կարիք չունենան, և հավաստիացնում եմ ձեզ, որ այստեղ կանգնած յուրաքանչյուր երիտասարդ պատրաստ է ամեն պահի բացի թիկունքում ամուր կանգնելուց լինել նաև սահմանում մեր զինվորի կողքին ուսուցի տված մարտնչել թշնամուդ է։ Փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ զինվորներին, որ մենք նույնպես նրանց կողքին ենք և քաջալերում ենք նրանց ուժ և փառք մեր սահմանները իրենց ուժով պահելու համար։ Սահմանապահ զինվորների համար սրունդ հավաքագրվեց նաև Ստեփանավանում։ Ստեփանավանի եկապակ կամավորական միության նախագահը նշեց, որ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի, հարագից համայնքների համայնքապետերի և մի խումբ մարդկանց աջակցությամբ կազմակերպվել էր սննդի հավաք, իր մեջ ներառելով հագուստ, հիգենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք և այլ անհրաժեշտ պարագաներ։ Սնունդով դեռնվազ մեքենան արդեն ուղևորվել է, ուրեմն դեպի Արցախ։ Տաշիր քաղաքի բնակիչները եւս անմասն չմնացին այս նախաձեռնությունից։ Տաշիրում ստեղծվեց Տաշիր Լոռի Արցախ մասնաճյուղը, որտեղ հավաքագրվում էին տաշիրցիների օգնությունը եւ ուղարկվում Արցախ։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանը նշեց, որ քաղաքապետարանը կատարել է որոշակի կազմակերպչական աշխատանքներ սննդի հավաքագրման համար, իսկ տաշիրցիները ակտիվորեն մասնակցել են հավաքին։ Տաշիր Լոռի Արցախ հանձնախմբի առաջին մեքենան՝ լի հագուստով, սննդամթերքով, քասարվենիքով եւ այլ անհրաժեշտ պարագաներով մեկնեց Մարտակերտ։ Ցանկությունը շատ է, մարդկանց հոսքը բավականին մեծ է, մարդիկ պատրաստական են։ Հիմա մենք երևակա այսօր առաջինը կուղարկենք, դրանից հետո եթե պետք լինի եւս մեկ անգամ մեկ մեքենա կուղարկենք Արցախ։ Նախաձեռնության շրջանակներում Ալավերդիում եւս առաջին անհրաժեշտության պարագաներ, սննդամթերք հավաքվեց եւ ուղարկվեց Ղարաբաղ։ Ալավերդուց Արցախին այս կարգախոսով բազմաթիվ ալավերդցիներ իրենց հնարավորությունների սահմաններում օգնություն ցուցաբերեցին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանում կանգնած հայ զինվորին։ Նախաձեռնությունը հիմնականում ժողովրդի կողմից է եղել, քաղաքապետարանը կոորդինացնում է այդ աշխատանքները։ Առաջնագծում կանգնած ամբարձ զինվորներին ոգևորելու համար գրություններ, նկարներ ու մաղթանքներ էին թողնում արկղերի վրա։ Մենք ձեր կողքին ենք, հայ զինվորներ, բարի ծառայություն, հայ զինվոր, մենք ձեզ հետ ենք, քաջ զինվորներ, փառք քեզ, հայ զինվոր։ Հաշեմ Մատինյան, Մոլորակ։ Իսկ ահա Վանաձորի քաղաքապետարանը ավականու հերթական նիստում որոշում կայացրեց աջակցել ինչպես սահմանին կանգնած զինվորին ու կամավորին, այնպես էլ զոհված զինվորների հարազատներին։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Վանաձորի քաղաքապետարանում ապրիլի 7-ին տեղի ունեցավ ավականու արտահերթ նիստ, որի օրակարգում ընդգրկված էր մեկ հարց՝ համայնքի բյուջեի ծախսային մասում կատարել փոփոխություն 3 միլիոն դրամի չափով։ Դրամական միջոցները ևս պետք է ուղվեին սահմանամերձ շրջաններին։ Մինչ ավականու նիստի օրակարգին անցնելը ներկաները 1 րոպե լռությամբ արգեցին ապրիլի 1-ից 5-ը Լեռնային Ղարաբաղի շփման գծում զոհված հայսպաների և զինվորների հիշատակը։ Վանաձորի ավականին միաձայն որոշեց համայնքի բյուջեից 3 միլիոն դրամը հատկացնել Լոռի Արցախ մարտասիրական հիմնադրամին։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանի առաջարկությամբ ավականին նաև միաձայն որոշեց վանաձորցի յուրաքանչյուր զոհված զինծառայողի ընտանիքի համայնքի բյուջեից հատկացնել 250 000 դրամ։ Հավելենք նաև, որ ավականու անդամներն իրենց անձնական միջոցների ցանգանակել են 300 000 դրամ, իսկ Վանաձորի քաղաքապետը հիմնադրամին կփոխանցի իր 1 ամսվա աշխատավարձը։ Նույն օրը Վանաձորի քաղաքապետի եւ աշխատակազմի նախաձեռնությամբ տեղի ունեցավ Վանաձորի քաղաքապետարանի
Հայաստանի աշխատակիցների եւ համայնքային ենթակայության հիմնարկ ձեռներկությունների կոլեկտիվների ընդլայնված ժողովը։ Ուր աշխատակիցները միահամուր որոշեցին հնարավորինս կարճ ժամկետում դրամական եւ նյութական օգնություն ցուցաբերել Արցախի մեր հայրենակիցներին։ Եվս մեկ տեսանյութ թեմայի վերաբերյալ։ Հայկական վերածնունդ կուսակցությունը Երևանում եւ Հայաստանի բոլոր մարզերում իրականացրեց միասնության քայլերթ եւ մամավառություն՝ ի հիշատակ վերջին օրերին հայրենիքի պաշտպանության համար զոհված հայ զինվորների։ Երթեղի ունեցավ նաեւ Վանաձորում, մասնակիցները նախ ծաղիկներ խոնարհեցին Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում զոհված զինծառայողների նկարների մոտ, ապա Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում իրենց աղոթքը բարձրացրեցին Առաստված, հանուն սահմանում կանգնած հայ զինվորի եւ ի հիշատակ այն զինվորների, ովքեր իրենց կյանքի գնով պահպանեցին հայրենի հողը։ Մամավառությանը մասնակցում էին հայկական վերածնունդ կուսակցության անդամներ, ինչպես նաև բազմաթիվ վանաձորցիներ։ Ներկաները հպարտանում էին անմահացած հերոսներով, իսկ սամանին կանգնած քաջերին մաղթում էին խաղաղ երկինք և զգոնություն։ Մենք հպարտենք ձեզանով։ Այսօր մենք էստեղ ենք, որովհետև դուք այդտեղ եք։ Մենք ապրում ենք ձեզանով։ Մեր միջոցառումը եւ հիշողություն էր մեր զինվորներին եւ շնորհակալություն է նրանց իրենց թափվածարյան համար եւ կոչել բոլոր երիտասարդներին հատկապես, որ այս օր հասական պահին բոլորս լինենք միասնական։ Հաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ հավելված տեսանյութեր, որոնց ընթացքում կխոսենք կրթության որակը Լոռու մարզում նախագծի հերթական օրվա, ինչպես նաև այն անակնկալի, որը մատուցվեց մեծավորուհի քույր Հայկինթա Մուրադյանին։ Մասնակցել եմ քիմիայի հանրապետական խուլին, առաջի կարգ եմ ստացել, մաթեմատիկայի հանրապետականին մասնակցել եմ, բայց մրցանակ չեմ բերել։ Անցած տարի էլ որ մասնակցել ենք արդեն միջազգային օլիմպիադաների, այս տարի էլի նույնպես ենք մասնակցելու, մի հատ ալբորներ ատեղ ունենալու, նախընտրական փուլ, հետո թիմը որոշվելու է։ Ես երկարաշկայից մասնակցեցի օլիմպիադաներին, մաթեմատիկայից բերեցի գովասանագիր, կեսաբանությունից երկրորդ կարգ, քիմիայից առաջին կարգ։ Այս կարգի մասնակցել ենք քիմիայի հանրապետական օլիմպիադային և գրավել առաջին կարգ, փուլ մայիսին տեղի ունենալու Մոսկվայում քիմիա Մենդելեևյան օլիմպիադան, և կմասնակցեն կրկին 4 հոգով թիմը։ Վանաձորի մաթեմատիկա և բնագիտական առարկաների խորացված ուսուցմամբ Էվրիկա դպրոցի աշակերտների վերջին մեկ շաբաթվա ընթացքում գրանցած ամենամեծ հաջողություններն են թվարկում աշակերտները։ Դպրոցի 3 աշակերտները մասնակցել են հանրապետական օլիմպիադաների, գրավել առաջին և երկրորդ կարգեր, արժանացել գովասանագրերի։ Վերջիններս ներկայումս ընդգրկված են միջազգային մրցումների նախապատրաստական փուլում։ Այդ խմբից ընտրվելու այդ 4 աշակերտ, ովքեր հուլիսին Հայաստանը ներկայացնելու են քիմիայի միջազգային օլիմպիադայում։ Մինչ այդ խումբը մայիսին կմասնակցի Մոսկվայում կայանալիք Մենդելեևյան օլիմպիադային։ Հանրապետությամբ այդ դասարանների բոլոր առաջի ուժեղ երեխաները գտնում են մեր դպրոցում։ Լոռու մարզ պետ Արթուն Ալվանյանը պատվոգրերով պարգևատրել է աշակերտներին օլիմպիադաներում բարձր ցուցանիշ արձանագրելու համար։ Վանաձորի Էվրիկա դպրոցը կառավարության որոշմամբ հիմնադրվել է 2001 թվականին։ Դա մաթեմատիկա և բնագիտական առարկաների ուսուցման գիշերօթիկ դպրոց էր, որը 2003 թվականին ձեռք բերեց հատուկ դպրոցի կարգավիճակ։ Հիմնադրման օրից դպրոցը ղեկավարում է մանկավարժական գիտությունների դոկտոր, Ռուսաստանի բնագիտության ակադեմիայի պրոֆեսոր Արմեն Ծատուրյանը։ Վերջինս նշում է, որ դպրոցի ստեղծման անհրաժեշտություն կար, քանի որ այդ տարիներին Լոռու մարզից հանրապետական օլիմպիադաներում բնագիտական առարկաներից մասնակիցները աչքի չէին ընկնում։ Եվ այդ անհանգստության արդյունքը եղավ այն, որ 2001 թվականին ուրեմն սկսվեց այդ խնդրին և մարզում ստեղծել այսպիսի դպրոց, որտեղ խորացված ուսուցում կիրականացվի մաթեմատիկայից և բնագիտական առարկաներից։ Լոռու մարզում իր տեսակի մեջ առաջին ու միակ դպրոցն է, որտեղ խորացված ուսուցանվում են մաթեմատիկա, ֆիզիկա, կենսաբանություն, քիմիա առարկաները։ Դասաժամերից բացի նույն նպատակով անցկացվում են լրացուցիչ պարապմունքներ, իսկ մնացած մյուս առարկաներն անցնում են առարկայական ծրագրին համապատասխան։ Դպրոցում աշակերտների ընդունելությունը 7-ից 12-րդ դասարանում կատարվում է հարցազրույցով՝ մաթեմատիկա, կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա առարկաներից։ Այստեղ սովորում են մարզի տարբեր համայնքներից երեխաներ։ Եվ տարիների ընթացքում մինչև օրս այդ աղջիկները անթադ շատացել և հաստատվել են։ Արմեն Ծատուրյանը որպես հաջողություն առանձնացրեց նաև, որ հանրապետության 6 մասնակիտացված հանրակրթական հաստատությունների կրթաթոշակի ծրագրով դպրոցի 14 աշակերտներ ստանում են կրթաթոշակ։ Ընդ որում այնտեղ ոչ միայն օլիմպիադայի ակտիվ մասնակցած երեխաներ են ընդգրկված, այլ նաև մարզային, մշակութային, տարբեր միջոցառումներին ակտիվ երեխաները։ Ներկայումս դպրոցում գործում է 10 դասարան 177 աշակերտով։ Վերջիններս մեծ հաջողությունների են հասել ոչ միայն հանրապետական, այլ նաև միջազգային օլիմպիադաներում։ Աշակերտները մասնակցել են 10-ից ավելի միջազգային օլիմպիադայի։ Երկու անգամ
Վիետնամի հանրապետություն, ֆիզիկայից, քիմիայից, հարավային Կորեա, կեսաբանությունից, քիմիայի միջազգային օլիմպիադաներին մասնակցել Անգլիայում, Ճապոնիայում, Թուրքիայում, մաթեմատիկայից Ղազախստանում, Արգենտինայում, ընդ որում Ճապոնիայից մեր երեխաներից մեկը, սա 20-րդ հարթը, աշխատել է բրոնզե մեդալին, իսկ մյուս աշակերտը մեր մաթեմատիկայից Արգենտինայից ուրեմն ասացե մեդալի աշխատել։ Հաջողությունները շարունակվում են ոչ միայն վերոհիշալ ոլորտներում, այլ նաև սպորտում և մշակույթում, նշում է տնօրենը։ Արմեն Ծատուրյանը հավելեց, որ դպրոցի և աշակերտների հաջողությունները պայմանավորված են նաև իրենց գործի նվիրյալ մանկավարժների կրտնաջան աշխատանքով։ Դպրոցում դասավանդում է 40-ից ավելի մանկավարժ, վերջիններից շատերը տարակարգ ունեցող մասնագետներ են, հեղինակ են գիտամեթոդական հոդվածների։ Տարվա լավագույն ուսուցչի կոչման են արժանացել 5-ը, ինչպես նաև կրթության և դաստիարակության գործում ունեցած ավանդի համար մարզի ղեկավարի կողմից շնորհակալագրերով են արգևատրվել դպրոցի մի շարք ուսուցիչներ։ Մեր ուսուցիչներն էլ երեցին մասնակցում են տարբեր ուրեմն մրցույթների և քիմիայից և մաթեմատիկայից մեկ ունեցել են հաջողություններ։ Հաջողությունները այսքանով չեն սահմանափակվում, նշում է տնօրենը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում 2015 թվականի նոյեմբերին դպրոցի երկու աշակերտներ պարգևատրվել են Հանրապետության նախագահի մրցանակով։ Այսինքն տարի է, 7-8 տարի, որ մեր երեխաները մասնակցում են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստան Հանրապետության նախագահի ամենամյա մրցանակաբախությանը տարվա լավագույն աշակերտ ամանակարգում։ 2015 թվականի օկտեմբերին մեր երկու աշակերտներ Պարքև Ավիտիսյանը և Արթուր Ղազարոսյանը, որ արդեն իսկ ուսանող է, ստացան այդ մրցանակը։ Իսկ Հակարտության գիտության նախարարության Վիվասելեմ Տես, Յունիքոմ և Սինոպսիս ընկերությունների համատեղ հովանավորությամբ 2015 թվականի սեպտեմբերից Հանրապետության 5 դպրոցներում գործում է պիլոտային ծրագիր, որով դպրոցների 10-րդ դասանցիները սովորում են տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Նշված ընկերությունների ֆինանսավորման վերանորոգվել, կահավորվել ու համակարգիչներով է ապահովվել դպրոցի դասասենյակներից մեկը, որտեղ աշակերտները սովորում են տեղեկատվական տեխնոլոգիաներ, առարկան աշակերտներին դասավանդելու համար 2 ուսուցիչներ մեկնել են վերապատրաստման։ Հանրապետության 5 դպրոցներում ուսումնասիրվում է տեղեկատվական տեխնոլոգիաներ, ծրագրավորում և միկրոէլեկտրոնիկայի տարեր, որի արդյունքում 17 դասանցիներ մեր արդեն իսկ կահավորած համակարգչային պայմաններում ուսումնասիրվում է տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Այդ նույն երեխաները մյուս տարի ծրագրավորում կշարունակեն սովորել, իսկ այն մյուս տարի 10-րդ դասում միկրոէլեկտրոնիկան։ Ինֆորմատիկայի ուսուցչուհին Այնե Բաղդասարյանը նշում է, որ ծրագրի նպատակն է, որպեսզի աշակերտները ավագ դպրոցից ունենան որոշ գիտելիքներ հետագայում մասնագիտական կողմնորոշման համար։ Առաջին տարվա ընթացքում աշակերտները սովորում են տեղեկատվական տեխնոլոգիաներ, հետագա տարիներին ավելանում են նաև ծրագրավորում և միկրոէլեկտրոնիկա մասնագիտությունները։ Քանի որ Հայաստանում ՏՀՏ ոլորտի մասնագետների կարիք շատ կա, ու եթե աշակերտները այս տարիքից արդեն գոնե ինչ-որ չափով պատրաստ լինեն, նրանք կկարողանան ավելի լավ կողմնորոշվել, թե հատկապես հետագայում որ բնագավառն ընտրեն, որպիսի հետո կարողանան ունենալ մրցունակ աշխատանք։ Դպրոցի շրջանավարտները իրենց ուսումը շարունակում են Հանրապետության, ինչպես նաև Արտասահմանյան բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ներկայումս երկուսը սովորում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երկուսը Սինգապուրում, իսկ 10-ից ավելի շրջանավարտներ Ռուսաստանում։ Եվ շարունակում են մագիստրատուրան, մենք հիմա արդեն շրջանավարտներ ունենք, որոնք մեծ հաջողություններ ունեն և աշխատանքում հայտնի ծրագրավորներ են, ունեն իրենց արդեն իրանքին արդեն ղեկավարում։ Վաչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Տիրամայր Հայաստան դաստիարակչության տաշիրի կենտրոնի հարկի տակ կրկին հյուրեր են կանանց բացառիկ միամսյակ նախագծի նախաձեռնող Դիաննա Մարտիրոսյանն այս անգամ մեծաբորուհի քույր Հակին Թամուրելյանին այցելել է գործընկերների հետ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Պրոմեթեի և Ռոսիա կահույքի սրահները կանանց բացառիկ միամսյակ նախագծի շրջանակներում մոտ 1 միլիոն դրամ անվանական նվերքարտեր էին դրամադրել նախագծի մասնակից կանանց, որոնց թվում էր քույր Հակինթան։ Հաշվի առնելով կենտրոնի առանձնահատկությունը, Պրոմեթեի կահույքի սրահի տնօրինությունը որոշեց հատուկ անակնկալ պատրաստել կենտրոնի համար նվիրելով բազմոց։ Պրոմեթեի կահույքի սրահը մեծ հաճույքով միացավ Տրոյա կրեդոյի բացառիկ միամսյակի նախագծին և սիրով տրամադրեցին նվերքարտեր լորվա վաստակավոր կանանց։ Հաշվի առնելով Տիրամայր դաստիարակության տաշիրի կենտրոնի առանձնահատկությունները
Եվ այն փաստը, որ բազմաթիվ երեխաներ են կրթվում և դաստիարակվում այս կենտրոնում, որոշեցինք առանձնահատուկ անակնկալ մատուցել, ինչպես նախագծի հերոսուն, այնպես էլ շահառու երեխաներին։ Մենք շատ ուրախ ենք լինել նման նախաձեռնությունների կողքին և այսուհետ պատրաստականություն ենք հայտնում աջակցել բոլոր նմանատիպ նախագծերին։ Նվիրված բազմոցի իր արժանի տեղը գտավ հենց հյուրերի ներկայությամբ, հինը փոխարին 6 նորով, բայց նվերները այսքանը չէին, Սաթի հայկական թեյեր արտադրող ընկերությունը եւս անակնկալ ուներ կենտրոնին նվիրված թեյերի տեսականին դեռ երկար կծառայի երեխաներին, եւս մեկ անակնկալ էլ պատրաստել էր Տոպիկից սապրանքանիշը ներկայացնող ընկերությունը, նրանց կողմից էլ կենտրոնին նվիրվեց մանկական լվացքի փոշիներով լցված մեկ արկղ։ Այս ամենը հնարավոր դարձավ Տրոյա կրետո գովազդային գործակալության շնորհիվ, որի նախաձեռնությամբ տեղի ունեցավ կանանց բացառիկ միամսյակը, որին աջակցում էին Ֆորտունա հեռուստաընկերությունը և Լոռու մարզ պետարանը։ Հրաժեշտից առաջ էլ ամենաթանկ նվերը Քույր Հակինթայից բոլոր հյուրերի համար, յուրաքանչյուրին մեկ վզնոց քրիստոնեության խորհրդանիշ խաչով, որը պարունակում է նաև մասունքներ Երուսաղեմից, Քույր Հակինթան խնդրում է նվերները խնամքով պահել, վերջիններս էլ խոստանում են կրկին վերադառնալ ու շարունակաբար աջակցել կենտրոնին։ Սարգիս Գոքորյան, Արին Ավակյան, Մոլորակ, Տաշիր։ Հիմա գուգարած թեմ առջևում շաբաթվա խորհուրդն է։ Ինչպես մեծի պահոց շրջանի կիրակիներն ունեն իրենց խորհուրդն ու անունը, այնպես էլ հինան շրջանի այս 50 օրերի կիրակիներն ունեն իրենց խորհուրդն ու իմ անունները։ Այս կիրակին կոչվում է աշխարհամատուր կամ կանաչ կիրակի։ Աշխարհամատուր նշանակում է աշխարհի մատուր, աշխարհի եկեղեցի, որը հիմնվեց Երուսաղեմում Գողգոթայի վրա Հիսուս Քրիստոսի արյամբ ներկվելով։ Բնականաբար կանաչ գույնը խորհրդանշում է եկեղեցու հարատևությունն ու անմահությունը և ծաղկած ու մշտապես կանաչ վիճակը։ Ուրեմն եկեղեցին իր միության մեջ ունի բաժիններ, բաժանված է տարբեր մասերի, ըստ հետևյալ խոսքի, բայց այն մեկ է բոլոր քրիստոնյաների համար։ Սաղմոսի երկոցում գրված է, որ թեև ունենա բազում հարճեր և սիրուհիներ, միևնույն է մեկ է իմ թագուհին արքայի համար, այսինքն դա խորհրդանշում է աշխարհամատուր ընդհանրական եկեղեցու խորհուրդը, որը բոլոր քրիստոնյաների համար համար մեկ եկեղեցին է։ Այս տոնը նաև կոչվում է եկեղեցու նավակատիկի տոն, որտեղ այսօր հիմնվեց Քրիստոսի ընդհանրական եկեղեցին։ Եկեղեցին հնում բաժանված էր երկու մասի իր նյութական վիճակներով՝ հին և նոր։ Հինը հիմնվեց դեռևս Ադամի ժամանակներից, իսկ նորը հիմնվեց Քրիստոսով և պիտի հարադևի մինչև աշխարհի վաղճանը։ Բնականաբար հինում բոլոր օրենքները ըստ վերական էին և այդ վերական օրենքները լրացան Հիսուս Քրիստոսով, զիջելով քրիստոնեական օրենքներին, քանզի ասված էր, որ հնում եղած օրենքները ըստ վերներ էին նորում կատարվող իրողությունների։ Աշխարհամատրան կիրակին նաև խորհրդանշում է մյուս հիմնարկված եկեղեցների, բայց միևնույն է, ըստ իր խորհրդաբանության և գերակայության, ամառ մեկը համարում է Երուսաղեմի Սուրբ Հարության տաճարը։ Ճիշտ է, մեր մայրաթոր Էջմիածինը հիմնվել ավելի վաղ ժամանակներում, բայց միևնույն ժամանակ ասենք, որ ավելի քրիստոնեական աշխարհի համար ընդունված է Երուսաղեմի տաճարը, որը ավելի ուշ ժամանակաշրջանում է հիմնվել։ Նաև հիմնվեց Պետրոսի տաճարը Հռոմում, որը ավելի ուշ ժամանակ է, այսպիսով երեք քրիստոնեական եկեղեցներում մենք համարում ենք, որ առաջնայինը համարվում է Երուսաղեմի հարության տաճարը։ Աշխարհամատրան բոլոր քրիստոնյաների, բոլոր աշխարհի քրիստոնյաների ընդհանրական միության կենտրոն է համարվում, այսինքն այդ հարության տաճարով մենք միավորում ենք մեկ ամբողջ մարմնի մեջ, թեև բազում անդամներ ունի մարմինը, բայց միևնույն է, բոլորը ենթարկվում են գլխին և գլխի ֆունկցիաներին։
եւ քան ավիտյանս ամեն։ Այսքան այս թողարկման համար ես ձեզ խաղաղ կիրակները երեկո եմ մաղթում, ցտեսություն։